Եկել եմ 40 Հասունի նվերների հետևից, Solar Collection, հայկական արտադրության կոշիկ, մեր գագնա, հələ նոր է տեղափոխվել, համ արտադրությունը, համ շոուրումը, բայց խի եմ վռազում, որտեվ շաբաթ օրը արդեն մեր 40 Հասունի միջոցառումն է։ Ինչով է տարբերվում քո կոշիկները մնացած կոշիկներից։ Իրականում մենք այս նոր կոնցեպտով եկել ենք բոլոր հայերին ասելու, որ հայկականը պարտադիր թանկ չի, այսինքն կարանք մրցունակ ըլնենք համ դրսից ներմուծվող ապրանքի հետ ու շատ բարձր որակով ու մրցունակ գնով։ Մենք այս նոր կոնցեպտով եկել ենք ասելու, որ դուք կարաք տենաք ով է արտադրում, ում ձեռքերով է արտադրվում, ոնց է արտադրվում, պայմանական այս մոդելը, որը որ լրիվ բնական հումքից է, հորթի կաշվով, բնական զամշով ու տենց բարձր որակի, իրա արժեքը լինելու է 16,000 դրամ, 36,000-ի փոխարեն, այսինքն միջնորդ չի լինելու, այսինքն այն պրոդուկտը, որը որ մենք մատակարարում ենք խանութներին, խանութները վերադիր ծախս եւ այլն եւ այլն, ուղիղ մեր կոնցեպտից, ուղիղ առաջի ձեռ արտադրողից ու ամենահետաքրքիրն է, որ ստեղ գալուց կարան համ ոտի չափ վերցնենք, համ կարող էս պահը հարմար չի, չգիտեմ, ուզում եմ էս մոդելի արտադրությունը վերելն է։ Գույնը։ Հիմա մի հատ 40 Հասունի նվերներս ստանամ, ժողովուրդ ջան։ Յա, յա։ Սոլեր կոշիկ, մայիսի 23-ի տոլմախմբությանը հաջողակներից երկուսին կտրամադրվի սոլեր կոշիկ 100% զեղչ։ Այդ օրը երկու հատ, բայց տղամարդու չէ, կանանց չկա, հələ մի րոպե էդի առանձին արտադրությունը երկրորդ հարկ կդասավորվեք հետո։ Տեղն էլ ասեմ որտեղ է։ Զաքարիա Քանաքեռցի 151/6, այսինքն որ Գազպրոմից գալի ձախ ես անում, սենց էլ ռուսական եկեղեցիով դուս ես գալի, այդ ճամփի վրա, աջի վրա, Սիթի չհասած,